Monsieur. Hello. Hello. Monsieur. Hello. Hallo. Zwischen diesen waren viele kleine Animationen. Գիտե՞ս ինչ է սա հակաբիոտիկ է, այն վիրուսները չի ոչնչացնում, այն միայն բակտերիաների վրա է ազդում, դու բակտերիալ թե վիրուսային հիվանդություն ունես։ Ես գաղափար անգամ չունեմ։ Նրանցից յուրաքանչյուրն իր կյանքը նվիրել է մանրեներ ուսումնասիրելուն և նրանց առաջացրած հիվանդությունների դեմ պայքարի միջոցներ գտնելուն։ Նրանք չեն ուզում, որ իրենց ջանքերն ապարդյուն անցնեն։ Դու գիտես, որ վիրուսի դեմ հակաբիոտիկ օգտագործելը ոչ միայն անօգուտ է, այլ նաև կարող է հանգեցնել հակաբիոտիկակայունությանը։ Եթե մենք չարաշահենք հակաբիոտիկները, հնարավոր է, որ ի վերջո չունենանք լուրջ հիվանդությունների դեմ պայքարի արդյունավետ դեղորայք։ Մրցակցության յուրաքանչյուր ախտանշանի դեպքում հակաբիոտիկի օգտագործումը շատ վատ դիտք է։ Հակաբիոտիկները չեն բուժում վիրուսային հիվանդությունները։